16 թվականին էլ բոլորը ասում էին, որ Էրդողանի վերջը եկել է, բայց մենք հիշում ենք, որ Ռուսաստանի ղեկավարը ըստ էության, հիշում եք, ուղղաթիռով կարողացավ նրան փրկել։ Բոլորը արդեն կարծում էին, որ ավարտվել է Էրդողանը։ Իհարկե հիմա մի փոքր այլ իրավիճակ է, այն ժամանակ Էրդողանը չէր պարտվել բոլոր խոշոր քաղաքներում, որտեղ հնարավոր է, այն ժամանակ ինֆլյացիան 60% պաշտոնապես չէր կազմում, եւ այն ժամանակ ռուս-ուկրաինական Հիմա սարսափելի է եւ ինֆլյացիան։ Հիմա փոփոխություն է։ Գիտեք, հետաքրքիրը որն է, Էրդողանը ինքը իբրև թե քրդերի հետ գնում է հարաբերությունների կարգավորման, բայց Իմամօղլուին մեղադրում է քրդերի հետ ինչ որ համագործակցության մեջ։ Եվ սա կարևոր է Հայաստանի տեսնում։ Իմամօղլու արմատը քրդական է թե հրեական, հունական։ Ոմանք ասում են Պոնտոսի հույներից է, ոմանք ասում են քրդական է։ Գիտեք, որն է այստեղ կարևոր նաև Հայաստանի տեսանկյունից, ինքը համագործակցել է Իմամօղլուն դեմ կուսակցության հետ պրոքրդական, որը ամեն ապրիլի 24-ին ոգեկոչում է հայ ժողովրդի զոհերի հիշատակը եւ ասում է, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտից պիտի կախված չլինեն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Իհարկե ճիշտ է ասում, միշտ կախված է իսկապես։ Միշտ կախված է եղել։ Հետաքրքիր է, որ Աբդուլլա Գյուլը, որը այստեղ էր եկել Հայաստան, ինչպես նաև Դավութ Օղլու, որոնք հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտության արմատներում են կանգնած, նրանք էլ են քննադատում Էրդողանին։ Այսինքն պարզ է, բոլորը թուրքեր են, բոլորը կապ չունի արմատով որտեղից են, պաշտպանելու են Թուրքիայի շահերը եւ Ադրբեջանի դաշնակիցն են, բայց չտեսնել տարբերություն Էրդողանի մուսուլման եղբայրների իդեոլոգիայի միջև, որոնք ուրեմն ծայրահեղականների հետ կոալիցիայի մեջ են, եւ չտեսնել այստեղ տարբերություն ակնհայտ է։ Համենայն դեպս Էրդողանը իր թուլությունն է ցույց տալիս, այսինքն նա վստահ չի իր վրա, մի կողմ որ հակասահմանադրական է գնալ իր համար նոր ընտրությունների,